Բարև ժողովուրդ ջան, այսօր խաղում ենք Կարանտին սիմուլյատոր, ով գշի նախորդ վիդեոյում խնդիրներ եղավ ու ես էն մի մարդուն չսպասարկեցի, այսինքն չսպասարկեցի չէ, չստուգեցի, ու հիմա փորձում եմ, այսինքն չեմ փորձում էլի, այդ մարդուն կստուգեմ ու բան կլինի, կհասնեմ հաջորդ օրվան։ Իմ 25,000 դոլար կարող եմ հավաքեմ, որպեսզի առնեմ այն բանը, այն մարդուն տամ, որ ինքը նորից աշխատի։ Մեկ էլ ժողովուրդ ջան, ձեզնից շատ շնորհակալ եմ, որ դուք հասաք 485 բաժանորդի։ Այդպես շարունակեք, եկեք հասնենք այս անգամ 490 բաժանորդի, ընդամենը 5 հոգի, 490, այ, այս կարանտինի մի մարդ կա կարանտինում։ Հələ դու արի։ Հուսով եմ զոմբի կլնես։ Ուր ոշկերի կարմրել ա, ոշկերի կարմրել ա։ Ձեռինը չի անցել։ Քուրիկ, այս լիքս ճանապարհ ունեմ անելու։ Ես այդքան ժամանակ չունեմ։ Ըհը, տաքությունը ստուգեմ։ Նորմ, չէ՞ թե կարանտինը։ Ոնց է նորմալ է տաքությունը։ Նորմալ է տաքությունը։ Արի ստեմ։ Թոքերը նորմալ է, թոքերն էլ է նորմալ են, չի որ թոքերը զոմբիի բան է։ Հիմա, մի հատ ուլտրայով նայեմ, ամեն ինչը նորմալ է։ Մի հատ սունկի մեջ, սունկը չունա, չէ՞։ Չոնեմ։ Բարի գալուստ նորմալ կյանք։ Կանի քելը հետևից էդում։ Կաստե։ Այս է աղջիկը։ Վայ, կրակեցի։ Հեսա օրը փոխեմ արդ, կանեք մի հատ բուլաբուժում ալեմ։ Մի հատ օրը փոխեմ։ Էս ոնց եմ վեկալում, ես էդի չգիտեմ։ Ահա։ Հաջորդ, կարանտինի մարդիկ չեն ուզում հելնեն։ Տատի ջան, էլ դու արի։ -300 ենք։ Փող չկա մեր մոտ ընդհանրապես։ Տատի ջան, էս ինչ ա դեմքդ։ Կանեք մի սունկի մեջ ստուգեմ։ Չէ, նորմալ ա։ Չասեմ։ Չէ, լավ, կարանտինից։ Կարանտին նշանակեցի։ Արի տենամ։ Այս նայք ինչ ակնասներ ա։ Միանգամից։ Առաջինը կարանտին։ Երկրորդը մանա, երկրորդն ենք ման գալի, երկրորդը չկա, մի հատ ուլտրա։ Երկրորդը կարանտին։ Երկրորդը կարանտին։ Ջերմություն -100 ենք։ Ջերմությունդ նորմալ ա։ Ջերմությունդ նորմալ ա, թոքերդ նորմալ ա, թոքերն էլ ա նորմալ։ Թե չէ, հա, նո չէ, նորմալ ա թոքերը։ Սունկա բան չուներ, չէ։ Կարանտին։ Հաջորդը։ Արագ ենք սաղին հիմա ստուգում, երեք հոգի են ընդամենը։ Շլեսյանի գլխարկատ։ Ինչ որ վեշ բան։ 2500 դրամ, մենա ասում ա ռեկլամ նայ նոր տամ։ Չենք ուզում։ Ուլտրա։ Որ լուրջ ոչ մի բան չկա վրեն։ Տաքությունը։ Կարանտին։ Թե զոմբի։ Կարանտին, 38 ա տաքություն, թոքերը։ Նորմալ ա, թոքերն էլ ա նորմալ։ Ա, չէ, նորմալ ա թոքերը։ Զրո ենք, զրոյի վրա եմ։ Կարանտին։ Ոնց եմ մեծացնում, ոյ քու։ Բայց Կուտա սենց գլխին ճատացրու, ես նայ ոնց է մեռնում։ Հաջորդ հայրիկ։ Սիհանի, Սիհանի, մաստերանով նայում եմ, ասենց, նորմալ է։ Նորմալ է, մի հատ սունկի մեջ։ Լես արբալետը տու։ Էս զենքը տու, ինչ կոպեկա։ Հավայի մինուս գնաց հիմա միտ։ Ինչ լավ, սաղ նորմալ է։ Տաքությունը։ Նորմալ է։ Եվի տաքությունը 36 է։ Տաքությունը 36 է, 36 է լինելու։ Տենամ 36, ասում էի։ Թոքերը նորմալ է։ Նես մի զոմբի տիպի ալիքներ չի տալի։ Всё։ Բարի գալուս նորմալ կյանք։ Ահա, ճիշտ է։ Կանեք մասաստանում գցեմ թողան։ Արսե կանանչ։ Կարող է սրան բերեմ ստե։ Ախպեր, կարող է պետք լինի։ Ո՞ գցեմ ստե։ Մնա։ Վայ, աշխատեց։ Ինչ եղավ, բայց։ Չգիտեմ ինչ եղավ։ Հələ քեզ է տանեմ գցեմ ընդ։ Հələ արի։ Արի քեզ է տանեմ գցեմ։ Ջոգիկ ջոջան ինչ եղավ։ Հələ արի քեզ է տանեմ գցեմ։ Արի այստեղ։ Հա, տես իրան ասում է, չես կարա, քանի որ ինքը կանաչ չի, մենակ կանաչ մարդկանց։ Արի իրանը կգցենք ստե, չկա, չկա։ 500 դրամ։ Է, 500 դոլար։ Այո։ Մի վայրկյան։ Էհե։ Հիմա քեզ ինչ ա պետք, որ դու աշխատես։ Ահա, էսի արեցի։ 25000 դրամ։ Պրոբլեմ չկա։ Դե արդեն մյուս սերիաներին։ 25000-ը։ Իլե տանասումն ա։ Չէ։ Ի՞նչն ա։ Զոմբիների մի շարան հեսա հարձակվելու ա վրես։ Հեյ, նեյկոն։ Մեռա, ուրա։ Շոտեն։ Ուրա, ուրա, սով ես։ Խպի։ Ուրա, ինչ շատ են։ Ժողս, հեսա սրանց համարյա շատին սատ կսնեմ կմիանամ ձեզ։ Ժողս միացա։ Նայեք, թավենը մի քանի հոգի ա մնացել։ Ինչ ես ժոb, ուրա։ Ուրա մոտել ա մեր բոզը։ Իսկ ի՞նչ չի մեռնում, հələ արի։ Ոնց մենք չի մեռնում։ Ինչ ա տվել։ Իրանց արունը ու լիքը փող էլի, շատ լավ ա էսի։ Սաղ փողերը սենց խփում էին ինձի, բան էր անում։ Բա իրանց արունը ուր կորավ։ Սենց սաղ 500 ա, չէ՞։ Հա։ Սաղ 500-ներով տվեցին։ Տեսաք, մեծ անասունի տեղը բազմաթիվ անասուններ հարձակվեն։ Որ ընդհանրապես վրես կյանք չկա, չեմ կարող նույնիսկ շարժվում։ Հələ կանեք մի հատ, всё, բուժում ընդունվավ։ Կարող ես ինչ բանկոմատ ա։ Չէ, всё, փող ես հանում, փող չենք ուզում։ Էտա վադա, ջուրը, բանը։ Ստե չի, ստե չի, մեկ է ստե։ Ստեղ էլ չի։ Դե մարկի քնենք, մյուս առավոտ կգնանք հələ։ Մնաց 5000 դրամ փող կա մոտս։ Հիմա դու արտենամ։ Դու զոմբի ես, գիտեմ։ Ես լավ գիտեմ, դու չէ, ոնց էլ ա։ Սի ուլտրա էր։ Ձեռի նորմալ ա, ձեռը նորմալ ա։ Չէ, ամուշ նորմալ ոնց էլ է ստեղ մոտ։ Ամեն ստեղ տաքություններ։ Ահա, իջեր ա տաքությունը, 36,6 ա էլի։ Տենամ 36,8, լավ, ես անգամ սխալ ասիցի։ Կանեք մի հատ ուժեղացնեմ էլի ջերմաչափն ու բանը, եթե այդքան հերիքում ա էլի։ Ուրա, էսի ջերմաչափը ուրա։ Էսի ջերմաչափ։ Այսօր 4000 փող ուզում, չենք չունենք հələ։ Ահա, ջերմաչափը ուժեղացրեցի։ Կա մի հատ է չափեմ։ Հա, լավ, հասկացա։ Տաքությունը։ Ասում տաքությունը, թոքերը։ Նորմալ է, թոքերն էլ է նորմալ։ Բարի գալուս նորմալ կյանք։ Ես սրանց հանեմ, ես սրանք արդեն ստուգված են։ Տատի էլ դու արի։ Չունես կարող է մի բան մոտ ավելացած ըլի։ Քանի բանա պահում ենք իրան կարանտինում։ Նորմալ է տաքությունը։ Նորմալ է, տաքությունն էլ է նորմալ։ Всё։ Նորմալ կյանք։ Արի քուրիկ ջան, դուս քեզի ստուգեմ։ 80 է հələ հանգիստ է։ Ինչ կա մեջը։ Ուլտրա խնձոր։ Ուտենք խնձորը։ Ագրեսիա ունի։ Ագրեսիվ է։ Սի ավելի եմ ուզում մեծացնեմ, որ նայեք, սրա տեղը ավելի մեծ էլի։ Չէ, նորմալ է, էս էլ է նորմալ։ Հա, չէ, էս էլ է նորմալ, 37 տաքությունը։ Նորմալ է էդի։ Թոքերը նորմալ է։ Թոքերն էլ է նորմալ։ Հələ մի րոպե էրի։ Արի գնաց քեզ ես ճանապարհեմ մեր մոտ։ Բարի գալուստ նորմալ կյանք։ Էս բանը։ Հա, լավ, հասկացա։ 14000-ով կարանք ուժեղացնենք։ Մի հատ էդ համ մեր մոտ։ Կոս սրանց վրա բան չի տալի է, որ մարդ հասկանա։ Նե, էսի հիվանդ է, էսի հիվանդ է։ Հետո սրանք նորմալ են։ Էս մեր քուրիկն ու էսի հիվանդ են։ Քուրիկ ջան, նստեղ ես կայնել։ Հա, 6000 դրամով կարող եմ էսի հիմա ես բարձրացնեմ։ Հասկացա։ Ամեն մեկը 6000 դրամ։ Հա, մի հոգին։ Չհասկացա, էլ մի րոպե, մի հատ է։ Հա, մեկ հոգի մեկ բանի կարանք էսի մեծացնենք, մի հոգի էլ ավել ընդունենք։ Հասկացա, սա որ փող հավաքենք նոր։ Դե ժողովուրդ ջան, այսօր այսքանը։ Կհանդիպենք հաջորդ սերիային։ Իսկ դու չես մոռանում դրես լայքը և բաժանորդագրվես ալիքին, որպեսզի շուտ դուրս գան լիքը, տենց տարբեր վիդեոներ ա դուրս գալի ու մենակ էսի չի։ Այսօր այսքանը, կհանդիպենք մյուս սերիային։